Բնականաբար շատերի հետաքրքրում է մեր հաջորդ քայլերը, թե ինչ ենք մենք անում, և մենք արդեն նշել ենք, որ ՀԱԵԿ-ում բնականաբար ստորագրավակը ոչ միայն չի ավարտվում, այլև ընդհակառակը նա հիմա թևակողմը շատ ավելի վճռական, ինչ որ իմաստով նաև շատ ավելի լարված փուլ։ Այդ իմաստով հակիրճ ներկայացնենք մեր հետագա պլանները։ Նախ մենք հիմա երկու շաբաթանոց դադար ենք վերցնելու քարոզարշավից, ինչ որ չափով նույնիսկ այս շաբաթը մենք արդեն նվազեցրել ենք քարոզչական աշխատանքը, այն նպատակով, որպեսզի ստացված արդյունքները կարողանանք ամփոփենք, համակարգենք, թվայնացնենք նաև և պատրաստենք կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու։ Մենք, ինչպես գիտեք, ՀԱԵԿ-ի ստորագրավակի աշխատանքները ավարտում ենք սամավա ժամկետից երկու շաբաթ առաջ, սկսել ենք մեկ շաբաթ ուշ հաստացի գործող իշխանության դիմադրության պայմաններում, և դեֆակտո անհրաժեշտ նվազագույն շեմը հաղթահարել ենք հատկացված ժամանակի կեսում։ Ուստի հիմա մենք բավարար ժամանակ ունենք, առնվազն 4 շաբաթ ժամանակ ունենք արդյունքներ համակարգելու համար, բայց կարծում եմ, որ երկու շաբաթվա ընթացքում տականենք և կներկայացնենք կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Արդյունքները կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելուց անմիջապես հետո մենք վերսկսենք քարոզարշավը, և մեր նպատակը քարոզարշավի ներառումը լինելու, որ ոչ միայն ընդլայնենք մեր աջակիցների բանակը, բայց նաև եղած աջակիցների արդեն առկա բանակը շարունակենք կոնսոլիդացնել, շարունակենք մոբիլիզացնել, և ի դեպ ՀԱԵԿ-ում բազմաթիվ նաև հարցեր ունենալ, ամենակարևոր հարցերը հետևյալն է. եթե մենք հաղթում ենք, ապա ինչ Հայաստան ենք մենք պատկերացնում, ինչպես ենք մենք իրացնելու մեր մանդատը, ինչպես ենք մենք դիմագրավելու թշնամու ճնշման և այլն։ Շատ կարևոր է, որ հաջորդ փուլում քարոզարշավի մենք այդ հարցերի պատասխանը տանք, որը լրացուցիչ վստահություն կհաղորդի մեր աջակիցներին, որ սա պարզապես ստորագրություն չի, որ սա պարզապես թուղթ չի, որ մենք Արցախը չենք ուզում հանձնենք, այլ մենք գիտենք ինչպես ենք Արցախը պահելու, մենք գիտենք ինչպես ենք դիմագրավելու թշնամու ճնշմանը, և դա մեր հաջորդ փուլի խնդիրն է։ Նաև մեր հաջորդ փուլի կարևորագույն խնդիրը լինելու է բնականաբար օրենքի նախագիծ ազգային ժողովում ընդունելը, և դրա շուրջն ենք մենք կենտրոնացնելու մեր ջանքերը։ Այդ իմաստով մենք պետք է աշխատենք բոլոր 3 խմբակցությունների հետ, ազգային ժողովի անդիմադիր խմբակցությունների հետ այդ աշխատանքը արդեն սկսված է և բնականաբար շարունակվել է նոր թափը հավաքվելու, բայց ես կուզենա ասել, որ հաջորդ փուլի կարևորագույն խնդիրը լինելու է նաև իշխող խմբակցության հետ աշխատանքը։ Շատ են այն մտքերը, որ դե գիտեք իշխող խմբակցությունը միևնույնն է դեմ քվարկելու, մենք բոլորովին էլ չենք ելնում այդ կարծրատիպից, ընդհակառակը մենք համարում ենք, որ իշխող խմբակցությունը իր կողմից իրականացված քաղաքականության արդյունքում Արցախի հանձման այսօր բերելա Արցախը հասցրելա ցեղասպանության դուռը, և ակնհայտ է, որ այսօր իրականում մենք կանգնացենք ազգային աղետի նախաշեմին, և նույնիսկ գործող իշխանությունն է հասկանում, որ ինքը հայտնվել է իր քաղաքականությամբ ծուղակի մեջ, և ՀԱԵԿ-ում գուցե այն փրկողակը լինի, որը նույնիսկ այդ իշխանությունը կարող է ծուղակից հանել, որովհետև դա հնարավորություն է տալու ինչ-որ իմաստով շրջել են սեղանը, որի շուրջը նա հայտնվել է, և հայտնվել է ասլության թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից ստեղծված ծուղակի մեջ, դուրս գալ այդ ծուղակից, փոխել ամբողջ բանակցային պրոցեսի նարատիվը, փոխել Արցախի հանձմանս անհույս ընթացքը, որը տանելու ազգային աղետի, և փորձել նոր շունչ հաղորդել մեր պայքարին։ Ուստի մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի գործող իշխանությանը ըստեցյան համոզենք հետ կանգնել իր կողմից որդեգրած գործանարար քաղաքականությունից, դրանում մեզ կարող են օգնել մեր երկրի լավագույն իրավագետները, դիվանագետները, քաղաքագետները, մենք փորձելու ենք նաև մոբիլիզացնել նրանց ուժերը, նրանցից ոմանք արդեն ներգրավել են դրան, հատուկ ուզեի նշել օրինակ Վարդան Ոսկանյանի աշխատանքը, բայց ես կոչ կանեի այսօր նաև մեր այլ դիվանագետներին, բազմաթիվ նախկին դիվանագետներ ունենք, որոնք այսօր դիվանագիտական ծառայության մեջ չեն, լավագույն սահմանադրագետներին, քաղաքագետներին, հաջորդ փուլում միացեք ՀԱԵԿ-ին, միացեք այն գաղափարական պայքարին, որը մենք տանելու ենք ՀԱԵԿ-ի շրջանակներում, որպեսզի մենք կարողանանք նաև գործող իշխանություններին հետ կանգնեցնել ի վերջո նաև խոսքի ուժով, գաղափարի ուժով, մտքի ուժով, տրամաբանության ուժով այն փակուղային, այն կործանարար աղետալի ճանապարհից, որոնք նրանք որդեգրել են։ Ես թերևս այսքանով կուզեի սահմանափակել խոսքս, բայց ևս մեկ անգամ առիթ օգտագործելով շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ում ջանքերի, եռանդի, վճռականության, համառության միջոցով ՀԱԵԿ-ի առաջի փուլը դարձավ իրականություն։ Նորից ուզում եմ կրկնել, սա մեր ժողովրդի շատ մեծ իրական հավաքական հաջողությունն է։ Ես կուզենայի շնորհակալություն հայտնել նաև յուրաքանչյուր քաղաքացուց, որը
այդ վստահությունը տվել է հայակվեին եւ մեր կոլեկտիվ հավաքական հանձնարարությունը եւս մեկ անգամ կրկնել։ Մենք ամեն ինչ կանենք, որպեսզի հայակվեի հաջորդ փուլերը եւս հաջող անցնեն, որպեսզի այն նպատակը, որը դրված է հայակվեի միջոցով, մենք կարողանանք իրականություն դարձնել։ Շնորհակալություն բոլորին, շնորհակալություն նաեւ բոլոր լրատվամիջոցներին, որոնք այս ընթացքում եղել են մեր կողքին, օգնել են մեզ լուսաբանելու հայակվեին, օգնել են մեզ մեր խոսքը տարածելու մեր քաղաքացիներին։ Շնորհակալություն եւ աստված զորավիք բոլորին։